գողությամբ եւ ճշմարիտ խոստովանությամբ անդադար փառավորեն սահեր եւ ձորքի եւ ցրտի։ Գնա՛նք։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը չի բացառել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ Մոսկվայում հանդիպելու հնարավորությունը։ Միևնույն ժամանակ նա հայտարարել է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինից Լեռնային Ղարաբաղում իրավիճակը քննարկելու համար Մոսկվա այցելելու հրավեր չի ստացել։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակը մեկնաբանել է Լեռնային Ղարաբաղում դեսանտներ ուղարկելու հնարավորության մասին հայտարարությունները։ Նա նշել է, որ հակամարտության խաղաղ կարգավորումն այլընտրանք չունի։ Ռուսաստանն արել է եւ անում է ամեն ինչ ներկայ իրավիճակը քաղաքական դիվանագիտական կարգավորման հուն դուրս բերելու համար։ Մենք նախկինի պես համոզված ենք, որ այս հակամարտության խաղաղ կարգավորումը այլընտրանք չունի, ասել է նա։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը խրամատից հատուկ տեսաուղերձով դիմել է ժողովրդին ու կոչ արել հավատալ հայկական զինված ուժերի հաղթանակին։ Ուզում եմ, որ ժամ առաջ կատարեք հայրենիքի նկատմամբ պարքը, հնարավորության դեպքում առաջնագծում։ Սահմանում ձեզ սպասում են ավելի քան երբևէ, ասել է Արցախի հանրապետության նախագահը։ Իրան պրես լրատվականը հայտնել է, որ Ղարաբաղի անհակամարտության գոտուց 71 հրթիր է ընկել Իրանի Խուդաֆերինի քաղաքի շրջանում։ Հրթիրներն ընկել են մի քանի գյուղերի վրա, սակայն մեծ վնասներ չկան։ Ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբագրության պատգամավոր Միքայել Մելքումյանը ԵԽԽՎ-ի լիագումար նիստում բարձրաձայնել է Արցախյան հակամարտության գոտում արհեստական բանակցության ռազմականացման աղետալի հետևանքների մասին։ Արհեստական բանակցության օգտագործման արդյունքում մարդկային կյանքեր են կորցնում։ Մեր ՎՀ ժողովը կարող է հստակ միջամտել դրա կասեցմանը կամ սանկցիաների կիրառմանը։ Թե մենք սպասում ենք, որպեսզի այդ մարդկանց ապրելու իրավունքը ոտնահարվի վերջնականապես, որից հետո 1-2 քաղաքակիր տեսքով հայտարարություններ անենք, ասել է նա։ Էջմիածնի քաղաքապետ Զիաննա Գասպարյանը հայտնել է, որ կամավորագրվել է հայրենիքի պաշտպանությանը։ Ես Հայաստանի միակին քաղաքապետս հայտարարում եմ, որ այսօրվանից կամավորագրվում եմ հայրենիքի պաշտպանությանը և գնալու եմ իմ բաժին հաղթանակի հետևից։ Կոչ եմ անում Էջմիածնի տղամարդկանց այս պահից զինվորագրվել, կազմել կամավորական ջոկատներ ու միանալ հայրենիքի պաշտպանությանը, գրել է նա։